Ողջույն բոլորին, այսա բոլորը կմիանա, ես ժողովրդ կարճ եթեր եմ ուզում անեմ, 20 րոպե ձեր ժամանակ կխլեմ, ինձ հուզեց, հետաքրքրեց, մտահոգեց երեկվա նորությունը, որ էդի շատ վատա, որ ահա բեկչությունները ապլանավորվում երկրի ներսում, չգիտեմ, հայրենասիրությունը այդ ձև են շապում արդյոք, մի ուրիշ մարդու ու հայրենակցին կյանքը խլել, չգիտեմ, սա ճիշտ ձև չի, սա ապացուցվել է 1999 թվականին, հոկտեմբերի 27-ին, երբ որ կազմակերպիչները մտածում էին, թե իրանք վերացնելով մի այլ գաղափարական ուժի, երկիրը կբերեն, չգիտեմ ինչ աստիճանի, բայց երկիրը եկավ հասավ, տեսակ ինչ աստիճանի. Սա պետք է կապել մեկը մյուսի հետ, նախ առաջինը ինձ թվում է, չէր կարա հեռու մնար այդ նույն հոկտեմբերի 27 կազմակերպվածների հետևում կանգնած մարդկանցից. Իրանք դժվար թե հեռու լինեին, որ նորից երկրում պերևարոտ անեն։ Ինչ ճիշտ հասկացեք, ժողովուրդ, ես չասեցի մեր ներկայացի իշխանությունները ամենից մաքուր, ամենից ճիշտ, ամենից լավն են, ու չեմ էլ ասել տենց բան, չեմ էլ ասում, իրանք նույն մարդիկ են, ոնց մնացածը, իրանց գործողությունները թույլ տալով բազմաթիվ սխալներ, բազմաթիվ բաստողումներ, սա նորմալ է։ Հիմա ստեղ խնդիր կա մի հատ, այդ մարդիկ, որ փորձում են իշխանափոխություն անեն, խի են ուզում իշխանափոխությունը ահաբեկչությամբ անեն, կամ այդ դուք երբ եք, օրինակ դուրս եկել, ժողովուրդի ներկայացրել, ես էլի եմ ասել, բանաձև, այսինքն երկրի ճիշտ կառավարման, երկիրը հաջողության հասնի, տարածաշրջանը դառնա ազդեցիկ երկիր, ու բացի դրանից դաշնակցային հարաբերություններին, եթե դուք նշում եք, որ հիմա է Ռուսաստանը երեսթեքել, խափում եք, պետք չի խափած ժողովրդին։ Ես նայ կեղտոտ խաղի մեջ եմ արդեն մտնում, դուրս գալով, բայց ես խնդրում եմ, որ շարքային են քաղաքացին, որ պիտի զենք վերցնել սպանել, քեզ սրսկել են ատելություն։ Այ ատելություն սրսկված մարդը չի կարա ճիշտ դատի, այն ջղայնացած մարդը չի կարա ճիշտ որոշում կայացնի, իրան խանգարում այդ էմոցիան։ Բերեք հանգիստ, մի հատ դատեք, տեսեք ձեզ առաջարկողը ձեր հետ այդ, որ խոսում են, ասում են, սպանենք երկիրը, սենց լավ կլինի, կառավարությունը գլխատենք, լավ կլինի, կասեք հաջորդական քայլերն էլ ասեք, սպանելուց հետո նստել ես դու Մարկոս, Զամդ Կիրակոս, Թորոս, եմ մեկն էլ ոշում, ինչ եք անելու։ Խնդրում եմ, նայեք, ես չեմ կարա ահաբեկչին այդ պլանավորին խնդրեմ, պարզա, որ ինքը հիմա, որ ինձ նայել, կասես սովա, ես ձեզ եմ խնդրում, որ դուք գործիք եք դառնալու այդ ուժերին, մի արեք տենց բան, հեռու մնացեք, սա մեր երկրի ամբողջովին կործանումը կլինի։ Ինչու եմ ես ձեզ այսքանը ասում, նայեք, ժողովուրդ, այո, այն, որ նորից եմ կրկնում, որ իշխանությունները սխալներ թույլ տալով, չգիտեմ, բայց մի ուժ, օրինակ, ասում է ռուսամետա, մի ուժ ասում է ամերիկամետա, ճիշտ եմ, չէ՞ ասում, կան չէ ուժեր, որ ասում են Սուտա Նիկոլը ձևացուն մարեմտա մետը, ռուսի դրածոնա, ռուսի ենթակայա, ու այդքի են տենց կարծիք էլ հայտնում, որտեղ Հայաստանը գտնվելով աշխարհագրական բարդ իրավիճակում, բարդ տեղաշրջանում, ինքը Թուրքիայի ու Ադրբեջանի հետ սահմանամերձ, Պակիստանը ընդդեմ մեզ չի էլ ճանաչում պետություն, այսքանը հաշվի առնելով Հայաստանը դաշնակից է ուզում, բայց դաշնակիցը իր պարտականությունները չի անում, ու քո պետության հողեր ինքը առ ու ծախ իրա վերացում։ Դուք չմտածեք, թե 90-ական թվականներին մեր բարեկամներ էլի Կրեմլը, Կրեմլը եթե հետ գնակարխելներ, նույն Լևոն Տեր-Պետրոսյանը Սրամասին ասմա, որ մենք ձերք ենք բերելու, նոր թշնամի, դա Թուրքիան չի, դա Ադրբեջանը չի, դա Ռուսաստանն է։ Հա, լավ, դե լավ, ինքը բան չի, բախտագուշակ չի, հասկացանք, բայց դե գիտելիքներ ունի բավական, ինքը հասկանում էր, թե ինչ աշխարհաքաղաքական իրավիճակներ է մեզ սպասվում, ինչ դիրքեր կբռնի Հայաստանը հետագայում։ Հասկանում եք, հիմա ես չեմ ուզում խորը քաղաքականություն ձեր հետ վերլուծեմ, ինքս քաղաքացի չեմ, ես ուղղակի մարդկային, բարոյական, ինչու՞ չեմ ինքս էլ ներքին ձայնս ինձ չի դավաճանել երբևիցե, միշտ ես զգայուն եմ եղել, մանավանդ եթե խոսքի վերաբերում է երկրին։
տեսեք, ես երբեմն ասել, ով ունի գարանտիա, որ Արցախում ցեղասպանություն ու չի լինելու արտագաղթ։ Ասել եմ սեպտեմբերի 9-ին, 5-ին, հենց միջև ընտրությունները։ Եղավ այդքանը։ Մեր ազգը կոտորեցին ընդե, մեր ու մանուկ, ես չեմ տեսել այդ պահերը, բայց պատմում են։ Ու մենք որտեղ ենք գտնվում։ Հիմա այս անգամից լսեք, այս ժողովուրդ ջան, բերեք լուրջ եմ ասում։ Այդ ովքեր ուժեր են իրանց ներկայացնում, շահագրգռված են իշխանապողության, ես երդվում եմ Աստծո անունով, եթե ես խնդիր եմ տեսնում, որ որևէ ուժ ճիշտ գաղափարներով, ճիշտ մտածելակերպով, ճիշտ քաղաքականությամբ ու տրամադրված լավ դիվանագիտություն վարելով երկիրը հանի այս դժվար իրավիճակից, եթե ես դեմ ալնեմ այդ ուժին, ինչ ճիշտ հասկացեք, ես խնդիր չունեմ, շատերը դրա համար ինձ գիտեն, թե ինչ որ ես մարդկանց պաշտպանում եմ, ինչ վերկուսակցության, ինչ որ իշխանության կամ անհատի, ես պաշտպանում եմ իմ երկրի, որ վտանգի մեջ է, իմ փորձելով ամեն ձև լուսաբանել իրավիճակը ճիշտ արդարացի, որ ըլնեմ օգտակար երկրի սահմանները անարի կլինի, անարի մենակ զենքով չի ժողովուրդ, հավատացեք, եթե քո ձեռը զենք տան, դու չսիրես այդ հայրենիքը, փողի համար ես գնում ծառայես, զենքը շպրտելու ես փախնես գաս։ Հիմա եթե ես մտքով կարում եմ ձեզ ճիշտ ուղղություն ցույց տալ, որ մեր սիրելի հարգելի սահմանապահ տղեր, որ ձեր ձեռը զենք կա, ձեզ էլ են փորձելու, թունավոր է, որ դուք գնաք ահաբեկչության, գնաք մարդասպանության, ոչ մի կերպ չի արդարացվում, ձեզ խաբելու են, թե ինքը այս արել, այն արել, պետք է սպանենք, որպեսզի լավ ապրենք, ժողովուրդ, մի քիչ էլ աստվածաշունչ կարդացեք, չնայած ես գիրքը չեմ լրիվ կարդացել, ես իմ կրոնայի դասագրքից, ես իմ, չգիտեմ, տարբեր աղբյուրներից, ես ընկալել եմ այն ամենը ճիշտ, որը կա, ու կտենաք, որ ձեզ օգտագործում են, ձեզ ուզում են շեղել, մեր երկիրը պետք է պահենք ամեն ձև, ձեզ չթվա, թե իշխանապողություն անելուց, մարդ սպանելուց հետո միանգամից հարցերը սաղ լուծելու է, նոր խնդիրները առաջ է կանգնելու, ձեզ հավաստիացնում եմ, նույնիսկ ես վտանգ եմ տեսնում պետականության կորուստի, հիմա կասեմ, կարող այս իշխանությունն է պետությունը պահում, ես ասեմ, չկա տենց մի իշխանություն, խոսքը մենակ մեր իշխանությանը չի վերաբերում, որ կուզենար, որ իր այդ կառավարման շրջանը ձախողվեր, որ կուզենար հողեր կորցներ, կուզենար մարդկային կյանքեր պատերազմներ, բայց հաշվի առնելով, որ մանավանդ մեր աշխարհագրական դիրքը ևս մեկ անգամ կրկնեմ, մենք գտնում ենք Թուրքիայի, Ռուսաստանի, Ադրբեջանի հարևանությամբ ու Ռուսաստանի պես մենք ունենք շակերտներում դաշնակից, մենք լավ ճակատագրի չենք արժանանա, պետք է ես լուրջ եմ ասեմ, եթե դուք չեք հավանում ես իշխանությանը, կգա ժամանակը, չնայած կարող ասեք, բայց միջև ժամանակը գա, ժողովուրդ, դե լավ, չեք սպասում ժամանակը գա ընտրությունների, դուք ընտրեք ձեր ուզած ուժին, խնդրում եմ, ում հիմա դուք հավակնում եք, ուզում եք, որ ինքը իշխանության գա, թող բացեն, ասեն, մեր դիվանագիտությունը էս է լինելու, եթե ձեզ ասեն, բա բաներ կա, չեն կարող, բացեք, խափում են ժողովուրդ, բոլոր իշխանություններն են միշտ իշխանության գալու համար այդ մանիպուլյացիան օգտագործում են, իբր թե չեմ ասում, որ գամ կանեմ։ Տեսեք, այս պահով էլ ես մեղադրում եմ Նիկոլ Փաշինյանին, այդ որ ասելա, բռնելու եմ հանցագործների, դատելու եմ բան, հա մեղադրում եմ, իրոք չի արել, էլի, ինչքան հանցագործ կա, ասում եմ, տեսեք, չեք բռնել, ժողովուրդ, գիտեք, հեշտ է, էլի, հանցագործություն կատարել, ու այդ հանցագործությանը տեղի ոչ մեկ ներկա չի եղել, չեն կարող քեզ ապացուցեն, ու հիմա այդ հանցագործը ոգևորված, բա տեսեք, չեք կարամ ապացուցեք, ֆոտոգրաֆես այդ նույն բանն է, մեր երկրում ապրում են հանցագործներ, երկիր թալանած, անիրած, գերեքած, որ, բարև ձեզ, բայց չեմ կարամ հալ պատասխանել, որ հիմա ասված մեկա չեք բռնել ձեռս, տես բան չկա, բայց իրականը մենք գիտենք, որ կա, մի հատ կյանքից օրինակ էի ուզում ձեզ պատմեի, այդ ադելությամբ լցված պահը, որ դուք ձեզ զսպեք, հանգստացեք, թուլացեք, ու եթե դուք թուլանաք, հանգստանաք, ճիշտ, հանգիստ իրավիճակում սկսեք մտածել, կարենալու եք ճիշտ դատեք։ Մի անգամ 20 տարեկան երիտասարդ տղա Ռուսաստան բարում նստած, հայ տղերքը ինք, այդ դիսկացեկա բանը էլի, լույսերը բանը ծրում է, որ մի քիչ քեֆներս լավ էր, հա, իմ կողքից բզում էր, ասում եք, ջան, դե նայի, հայ աղջիկա, ուրիշ ազգի տղերքի հետ է գուլատանում, ինչ,
De հիմա ներ չի մտիկ անալ ինչ գործունեմ ամեն ձևի աղջիկ կա ոչ ու ես ված եմ զգում ոնց ես էլ բանակը բրծած նոր գնացած մեր հայ աղջիկը ուրիշ ազգի հետ էտի ոնց կլինի բան հենց եմ գնում սեղանի մտիկ անում ասում եմ մի ոպե դուրս արի այդ մարդուն եմ ասում այդ իսկացեկի լույսերի տակ ես չեմ նկատել այդ որ մարդը սպիտակափայլ ճերմակ մազերով մարդ հա ես իմացեմ ջահել տղա է էլի դեռ ռուսների կյաշոտ սպիտակ օտել են անում որ հան հենց մեր դուրս լույսերից հեռու դե բան արդեն սովորական լույսի տակ դեմ եմ 50-ից 50 տարեկան մարդ հա ու ինքը ասում է դու ով ես ինչ ասես այդ ես խոսում ես զգում եմ որ ես մարդը ես աղջիկ այն էլ հայ է ակցենտով երեւ ռուսերն է խոսում բայց հա ոշում ճոկում եմ որ ես պաստավի մեջ եմ ընկել ինձ սրսկեց ինչ է տեսակ ես ինչի ես քանը պատմեցի ինձ գեվ ջան հլը տես սենց բան տակս են տվել էլի հա ես ճոկում եմ որ ու հայրնա բարձում այս աղջիկա հայրնա մայիսի 9-ն այս այս հայրը իր աղջիկան վերցրել է եկել նստել են ռեստորանը ու դիսկոթեկա այն ենցա որ ենց վատ տեղ չի էլի որ ասես տկլոր մկլոր բարում են չէ սովորական մարդիկ գալիս են ուրախանում հա իր իրավունք ունես էլի ընտանիքով էլ գնաս դես տեղը ոչմ հիմա բայ այս մարդու տեսից ո՞նց բացատրեմ որ ես այս մտքի համար եմ մոտիկացել ես էլ գիտեմ մոտիկացեմ իր աղջիկան կպցնեմ կներ եք էլի սենց Ара հիմա իրանք խմած, մենք խմած, մի հատ կռի, կաշմար, վերջը իրար տալ, ջարդել դե ես ճահել եմ մոտիկանը, մենք խփում եմ սրան, նրա ոչ մի զբան չի լինում։ Հա։ Բայց պետք է հետո թեմա գնար, հետո պետք է բացատրեինք, բացատրվեինք, թե ինչի սենս եղավ, քանի այդ մարդը գալիս էր ինձ սպաներ իմիջալոց։ Այդ օրն էլ էր ուզում սպաներ, ձենք էր հանել, որ խփեր, ոչմ հաջողում այս դուս բրցնեն։ Այ մարդ պայս ինչ կարակա, ես լավ բան էի ուզում անել, ես ինչ ստացվեց, բարև բոլորին։ Վերջի մի կերպ բաջանաղը իրա կարում ենք կապի դուրս գանք, հանդիպենք, այդ մարդուն պատմում եմ, որ կանգնում պատմում եմ, այդ մարդը սենց լսում ա լսում, այդ մարդունը խպել է իպիս, ծավոք սրտ այդ մարդուն է իպիս խպել, ասմա գլխից նենց ես խպել ծավոմա։ Սենց բրնում ա գլխիցը շակատը, սպաչում թե շնորակալություն որ մեր հայ տղերքը այտենց հլկակ։ Այսինքն ինքը հավատաց, հասկացա, որ ես զուտ վատ եի զգում, որ հիմա հայ աղջիկը ռուսների հետ ոչմ այլ ազգի հետ այտենց դժումա։ Так что ձեզ էլ կարող է տակը տան, ասեն, էսի ճիշտ ասենց հարա, բայց հետո պարզի, որ ձեզ սխալ բան են ասել, մնջալոց ատելությամբ լծված ջղայնությամբ որոշումներ մի կայացրեք։ Ձեզ ով տակնա տալիս, ասեք դե լավ, էսի արեցինք, եկանք էս կարգավիճակին, էսի վիճակին, ինչ ենք անելու դարշեն։ Խնդրում եմ ժողովուրդ, իրոք իմ սիրտը ցավում է, որ մեր հայրենակիցները գնում են սենց ծայրահեղ քայլերի, ու կա հյո ատելության մտնողորդ, բայց պետք է մենք չէ աշխատենք այդ ուղղությամբ, ես ու դու, որ ինձ հիմա հետևում ես, որ այդ տեսանյութը նայում ես։ Ես ու դու պետք է աշխատենք, ով է քո փոխարեն աշխատելու, ով այն փոխարեն աշխատելու, ոչ մեկ։ Так что բերեք հասկանանք, որ ընդնում այդ կյանքում իրավիճակներ, երբ որ մեզ թվում է, թե մենք ճիշտ ենք, պետի սենց անենք ու վերջ, ու այդ ծայրահեղ բաների մի գնացեք, ծայրահեղությունից ծայրահեղություն, դուք կարող է բերեք ասում եմ երկիրը իրոք պետականության կորուստի։ Ես շնորհակալություն եմ հայտնում ԱԱՀ-ին, որ շատ ու շատ իրեն եղել, թող ամբողջ ուժով ուշադիր են։ Կգա իշխանապողության ժամանակը, կլինի ընտրություն, կընտրեք ձեր ուզած ուժին։ Իսկ եթե վդրուկ այդ մարդիկ վռազում են, ուզում են շուտ հայրենիք բրկեն, ընդդեմ, իրանից բանաձևեր վերցրեք, ասեք, ինչ բանաձևով եք դուք երկիրը փրկում։ Այսինքն, ստե բարդ խնդիրներ կա, աշխարհը հետաքրքրություններ ունի նավթի բանով, նենցա որ ծափարում են Փաշինյանին ընդ է, բայց հետևից իրանք իրանց առևտուրն են անում Բաքվի հետ, Անկարայի հետ, Ռուսաստանն էլ չի թաքցնում, սաղ բաց է այդքանը անում, մնացածն էլ ձևական իբր ծափարում են, բայց սաղն էլ իրանց շահերը ունեն։ Կգա մի պահ, օրինակ եմ ասեմ, նավթը կարժե զրկվի, հիմա դենը մեկ էլի ամեն գրիշի բանկա, էլեկտրական արևից ստանող էներգիա, որ էլեկտրականությունը հաղորդում, էներգիա հաղորդում, կարող է Հայաստանն էլ արևային երկիրը, Հայաստանը այնքան անկախանա տնտեսապես, Հայաստանը նույնիսկ ստեղծի ինձ բաներ, որ աշխարհին պետք է, աշխարհը մեր հետ է հաշվել ստելու, ու դրա համար ուզում եմ ասեմ, կապ չունի քո երկրի նախագահի, վարչապետի, քո ազգային ժողովի նախագահի անուն, ազգանունը ոնց է, աշխարհը ունի հետաքրքրություններ ու ինքը հետևում է աշխարհագրական դիրքի քո ռեսուրսներին։ Շատ շահեր կա, շատ կարևոր բաներ կա, որ մենք շարքային քաղաքացիներս
խորը չենք դիտակցում, խորը չենք խորանում այս լողությունները, չէ, այս մեկը լավա է, մեկը վատ, այս հերոսային դավաճան, այս մակարդակից, այս կաղապարներից դուրս եկեք, չկա տենց բան, ձեզ վստահեցնում եմ, դուք լավ գիտեք, չէ, ես որ նախկին, օրինակ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչյան, ավելի շատ եմ քննադատում, բայց ես ասեմ ուղիղ, այդ մարդիկ ևս եթե լինեն վարչապետ, իրանք են շահագրգռված լինել, որ երկիրը հաջողվի, ուղղակի ես միշտ ասել եմ ևս մի բան, այս մարդիկ ուղղակի անձնական շահը մի քիչ գեր են դասել պետական շահից, դրա համար այս օրին ենք ասել, այ եթե այն սկզբից պետական շահը վեր դասեին անձնական շահից, հավաստիացում եմ ձեզ, օրինակ բերելով ծառի օրինակը, որ ծառը պետք է տնկին տնկում ես, փոքր վաղ ջրում ես, մեծանում, աճում, ինքը մեզ ծառը դառնում ու քեզ բերք է տալիս, մենք այս գործողությունները արել ենք, կամ լավ չենք արել բերքը, բերք չտվել, կամ էլ եթե բերք է տվել, պիտի որակավորենք այս տված բերքը որպես չարիք, չարություն, մեր դժբախտությունները։ Լևոն Տեր-Պետրոսյանի նորից խոսքը մեջ բերեմ, որ ասել է ժողովուրդը պետք է իմանա ինչ գինա վճարելու իր անկախության համար, այդ Արցախի ազատագրման, Արցախի անկախության, այս հարցերում, հիմա խի եմ մեղադրում շատը ես Ռոբերտ Քոչյանի վարած քաղաքականությանը, ժողովուրդ, ես իրավունք ունեմ մեղադրել, դուք էլ ինձ մեղադրեք, խնդրում եմ կոռեկտության սահմանները չանցնեք, որտեղ ես անձնական մեղադրանքներ, անձնական կյանքի պահսով չեմ, ես երկրի վարած քաղաքականության մասով, որ գալով իշխանության, էլ դրսի ուժեր բան օգնելով, ոչ մի բան էլ առանց դրսի ուժի չի լինում, ես կի սովորական այսօր ապրում եմ, ինձ եթե չոքնեն, եթե ինձ չտանեն յուղն ու բրինձը, ես փախստական մարդ սոված կմնամ, բոլորն էլ օգնության եկել են ինչ-որ բանի հասել, հիմա ինչ խի ես եկել, ասել ես Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում է այդ հողերը տա, ես գալիս եմ պահում, այսինքն ոչ թե գալիս եմ ժամանակավոր պահեմ 10 տարի ղեկավարման, ես գալիս եմ պահեմ, դե եկել ես այդ ցավը տանեմ 10 տարի չես պահել, ես ժամանակավոր ա եղել, չես կարացել աֆորմի տանես այդ հողերը, ու չես էլ համաձայնվել 7 ռայոնը տաս, վստահություն ձեռք բերեք, ընդեկալիդորը լեն, ինչ որ ասել է Լևոնը, հա ես գիտեմ ուժերը կան ծովիստով Հայաստանն են ուզում, բայց արդյոք իրատեսականա, իրատեսականը այն կլիներ, որ 5 ռայոնը հայկական մնար, մենք ընդե ապրեինք ու պատերազմ չլիներ, ոչ 16 թվին, ոչ 20 թվին, որտեղ մեզ 90-ական թվականները պատերազմը հերիք էր արդեն, մենք 6000-ից ավել զոհ ենք տվել, ինչքան երեխեք են առանց հայր մնացել, դժբախտացել, հիմա իրանց երեխեքն են նորից առանց հայր մնացել, ինչի, որտեղ մենք ճիշտ չենք գնահատել իրավիճակը, մեր աշխարհագրական դիրքը ու մեր ռեսուրսները, լավ մնացեք ժողովուրդ, չէի ուզում երկարացնել, ուղղակի ընդունեք այս տեսաուղերձը բոլոր հանրության շերտերին, մեր ժողովրդի բոլոր են հասարակության շերտերին, ովքեր տարբեր գաղափարների, տարբեր մտածելակերպի, տարբեր ընկալումներ ունեն, որ սենց ռեսկի քայլերով, կտրուկ քայլերով հասնեն հաջողության, կտրուկ քայլերով հաջողության չեն հասնում, պետք է կամաց-կամաց աշխատես, պետք է շատ ուշադիր, մանավանդ երբ որ երկրին է վերաբերվում, հիմա ասում են ռուսից դուրս կան, կնանք հապկից դուրս կան, ես համաձայն եմ, որ ռուսը դաշնակից չի, ռուսը մեզ, բայց այդ դուրս գալու պրոցեսն էլ պիտի այնքան դու զգուշ վերաբերվես, Մարիվ Անդրեյ, որ վնաս չտաս, այն ապերացիան էլի, դուք պատկերացնում եք, մենք գիտենք խնդիր, սիրտը պետք է կամ ստամոքսը պետք է ապերացիա անի, ես էլ գիտեմ, ես ինքս խոսքի բազմաշիշ չեմ, չէ, գիտեմ այդ խնդիրը կա, հիմա քաղաքագետներն էլ գիտեն, որ այդ խնդիրը կա, դու էլ գիտես, շարքային քաղաքացի, դու որոշում ես սենց քաշես դանակով, բժիշկը, որ ինքը մասնագետ է դրան, պետի նարկոզ տա, պետի թե ուշադիր կտրի, հանի այդ ռակը բուժի, դու էլ գիտես, որ ռակ կա, բայց դու բանը սուրը գցում ես, քաշում, սիրտը հանում, ռակը ուզում ես բուժես, դες չի լինի, նրբությունը պետք է ամեն գործին, քաղաքականությունները ինքը նրբություններ ունի, խփենք, սպանենք, ավիրենք, չգիտեմ, ձեռակ տանենք, հարցեր ալուսում, 99 թիվի լաշներիտ առաջև եկալ է, ես թե չհամատեցի անձերի Վազգեն Սարգսյան ներկայիս, օրինակ Ալեն Սիմոնյան, կամ վարչապետ Նիկոլ Փաշինյան, կամ նախագահ, ես ասեցի, որ գործողությունների ավարտը ու գործողությունների ինչի է բերել հասցրել, կխնդրեի հետևություն անեիք ու ձեր մեջ, բացի քաղաքականությունում, ձեր կյանքում միշտ հանգիստ եղեք, հանգիստ դատեք, նայք ես մի քիչ բորբոքվել էի երեկ չէ առաջի օրը, խի որ կոմոդի քեզ ճանաչող մարդիկ վատ են քեզ, վատ մեկնաբանություններ են գրում, փոխարենը չուժոյի գրի, քո բանը, բայց
Հետո հասկացա, որ այդ մոտիկ մարդիկ ուրեմն ինձ մոտիկ չեն եղել։ Այդ մոտիկ մարդիկ ուրեմն իմ ոտի հետևից ընկած էին, բայց ես չէի իմացել, ինչ անենք, երկու տարի ուշ եմ իմացել։ Ուղի ես առողջությունս փչացնեմ, այսօր ես դեղ եմ խմում նևրոզիս համար, որպեսզի ինձ լավ զգամ, բայց կարող է եւ արդեն քայքայվել, ինչի համար, այն նմանատիպ բաների համար։ Բերեք ձեր առողջությունը դուք էլ խնայեք, բերեք տաքարյուն մի եղեք, հա մեր ազգը տաքարյուն, կար չես կարա տաքարյուն չունես, բայց կտրուկ որոշումների մի գնացեք, հանգիստ եղեք, ընտրություն, օրինական երկիր է այս երկիրը, ընտրությունների միջոցով կանեք, նորից չկրկնեմ, եթե ձեզ ինչ-որ մեկը լավ բանահյուսություն է կարդացել, ոտանավոր հեքիաթա պատմել, մի ընդունեք այդ բացարձակ ճշմարտություն։ Իշխանատենչությունը մեր հայ ազգի մեջ միշտ էլ եղել է, էդի չի վերաբերում այսօրվան, էդի եղել է միշտ էլ, կա ու կլինի։ Շարքային քաղաքացիներ, մի տրվեք դրան, մի դարձեք ուրիշի գործիք, եղեք անկախ, եղեք ազատ մտածող, ու ձեր հայրենասիրությունը ես հավատում եմ, գիտեմ, որ դուք հայրենասեր եք, գիտեմ, որ դուք մտահոգված եք, որ երկրի համար լավ լինի, բայց այդ լավ լինելու, հասնելու ճանապարհը ինքը խորթուբորդ է, ինքը ծուռումուռ է, էդի սենց ուղիղ չի, գնաս խփես ջարդես, սա լավ կլինի, տենց բան չկա։ Լավ մնացեք, բոլորիդ լավոր եմ մաղթում, գիտեք, ու եթերներ անում եմ TikTok-ում, կարա TikTok-ում միանաք, իդիկունները շփվեք, իսկ Facebook-ում մոտորապես սենց կար ֆորմատով ես միշտ հանդես կգամ, երբ որ կարիք լինի։ Հաջողություն բոլորին։